Սրբազան իշխանամերձ շրջանակները հիմա ձեզ մեղադրում են, ասում են կար պայմանավորվածություն, որ արագ, շատ արագ սահմանազատման գործընթացը իրականացնեին ադրբեջանցիների հետ, արևմուտքը խառնվել էր, Ամերիկան այսպես թևը դրել էր եւ լինելու էր դա արագ, բայց դուք վիժեցրել եք այդ գործընթացը։ Վիժեցրել ենք Հայաստանի հանձնումը, վիժեցրել ենք Հայաստանի հանձնումը, այս մարդիկ ամեն գնով ամեն ինչ պատրաստ են, ամեն գնով ամեն ինչ, մենք դա ենք վիժեցրել, այո, եւ լավ ենք արել, եւ ճիշտ ենք արել, եւ դեռ շարունակելու ենք անել, իրենց վիժեցնելու համար, ոչ թե գործընթացը միայն։ Այդ շարժումը չի մարում։ Շարժումը ուր մարի։ Ռիփսիմը ջան։ Սուրեն Պետրոսյանն ասաց մարում է շարժումը հակահերոսների փնտրտուքն արդ։ Պետրոսյանի ձևակերպում այն է եղել։ Այլ է եղել, մի խոսքով դրա մասին չանդրադառնանք, կես երեկել եմ հանդիպել Սուրենին, երկար խոսել եմ։ Բայց Սուրենի թեման չի հիմա, խնդրում եմ էլի։ Սուրենը մեզ այդ այս կարող է ձեր զրույցից հետո չեղարկեց Սրբազան ամեն։ Նայք, բոլորը ջղերի վրա են, զգացմունքների մեջ են, ամեն մարդ, ես էլ նույնն եմ, ամեն մարդ այդ զգացումների մեջ է դեպի բարին գնալու, հասցնելու է շարժումը ավարտ, մենք էլ համբերատար չեն, չէ, միշտ առաջավոր ենց ասեմ, մի գուցե ինձնից էլ է կախված, մի գուցե չէ, հաստատ, դու առաջին պատասխանատուն ես եմ, եւ պատասխանատուն, եւ մեղավոր։ Սուրենը, մենք այդ մասին չենք էլ խոսել, հիմա կվերադառնանք, կիմանանք, որովհետև դիտեմ, որ արձազրույց դիտա, կամ ասումից էր, կամ արձազրույց էր խոսել։ Հա, չեղարկվել է, հա, դու ճանապարհին ու այդ չեմ էլ նորմ, գիտեք, հեռախոսը չեմ օգտագել նորմալ, ինչ էի ասում, փոխացեք, թեմ, զրուցել եք Սուրենի հետ, ոնց հասկանում եմ հետ։ Սուրենի մասին թեման լրի փոխվեց, ուրիշ տեղ գնաց։ Շարժումը մարելու հետ։ Հա, մարելու հետ կապված, մարելու հետ։ Ասում էի, ընդամենը երբ էր մեր մամլու ասուլիսը, երեք չէ առաջորդը։ Չորեքշաբթի առավոտյան, ես պարզապես կես բերան ասել եմ, որ մի քանի հոգիներով գնալու են Կիրանց, ոսկեպար մարդկանց հանդիպեն խոսել։ Ուրիշ բան չեմ ասել, ոչ մեկին չեմ հրավիրել, ոչ մեկին չեմ ասել միացել, շարասյուն է դառել։ Դա համար են ասում ավտոյերտ։ Հա, մերին առավոտյան ինձ ասում ավտոյերտ, ասում ավտոյերտ չի, գնում ենք պարզապես մի քանի հոգով տեսնենք մարդկանց։ Հիմա եթե պատկերացրեք, որ ասեի, գնում ենք ժողովուրդ եկեք։ Էդմոն Մարուկյանն էլ ընտեղից է բզբզում, այսպես ասած Սրբազան։ Ճիշտ է, որ Գառնիկ Դանելյանը ձեզ տարել է Սերժ Սարգսյանի տուն, ինքն է տարել, այսպես ասած, եւ նեղվել էր հատկապես, որ ուրիշներին հրավիրել է հյուրանոց, բայց Սերժ Սարգսյանի տուն եք գնացել զորախի, ասինքն դուք Սերժ Սարգսյանի դուրն եք գնացել, որը ինդիկատոր էր համարել։ Մաքուր օդ է, էլի։